Սերպակալվելը Սեմյոն Պեգովը։ Վարգոնզո նախագծի ռազմական լրագրող Սեմյոն Պեգովը սերպակալվել է Մոլդովայում, այդ երկրի հատուկ ծառայությունների կողմից։ Այս մասին Telegram-ն իր ալիքում գրել է Պետդումայի պատգամավոր Արտյոմ Տուրովը։ Նա նշել է, որ Պեգովը գտնվում է հետախուզման մեջ։ Պեգովին սերպակալել են այն ժամանակ, երբ վերջինս Քիշնևից պետք է մեկներ Մոսկվա օդանավով։ Տուրովը նաև մանրամասնել է, որ Պեգովին խոզարկել են, ստուգել հեռախոսներն ու նոթբուքերը, ինչպես նաև այլ սարքեր։ Ավելի քան 1 ժամ զարփակալված պահելուց հետո Պեգովին բաց են թողել։ Այս մասին գրում էր առաջին ԵՄ-ը։ Հասարակությունը պատրաստ չէ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը, բայց եթե չսկսենք, երբևիցե դա իրականություն չի դառնա։ Հայաստանի արտգործնախարարության խոսնակը արձագանքել է Թուրքիայի արտգործնախարարի խորհրդանում արված հայտարարությունը, թե Հայաստանն ու Թուրքիան առաջկայում հատուկ ներկայացուցիչներ կնշանակեն հարաբերությունների կարգավորման թեմայով։ Հիշեցնենք, որ Չավուշօղլուն այդ մասին հայտարարել էր դեկտեմբերի 13-ին։ Հայաստանի ԱԳՆ խոսնակը նշել էր, որ Երևանը պատրաստ է հայ-թուրքական հարաբերության առանց նախապայմանի կարգավորման և կնշանակի հատուկ ներկայացուցիչ, ինչպես դա անում է Թուրքիան։ Քաղաքագետ Գարիկ Քերյանի կարծիքով, եթե նայենք հայ-թուրքական հարաբերությունների դինամիկային սկսած անկախության հռչակումից, ապա տեսնում ենք, որ առաջին տարում այդ հարաբերություններում խնդիրներ գրեթե չեն եղել, եթե նկատի ունենանք, որ Թուրքիան ճանաչել է Հայաստանի անկախությունը, ինչ որ ժամանակ, մինչև Քելբաջարի գրավման գործողությունը, բաց է եղել նաև Թուրքիայից դեպի Հայաստան եկող Կարզգյումրի երկաթգիծը, բնականաբար Լևոն Տեր-Պետրոսյանի կառավարությունն էլ, եթե հիշում եք, սկզբնական ժանում դրական էր արտահայտվում։ Կային նաև դրական արձագանքներ Թուրքիայից, կարգավորել հարաբերությունները և ճանաչելուց բացի, հաստատել նաև դիվանագիտական հարաբերություններ։ Խնդիրն այն է, որ Թուրքիան ճանաչել է Հայաստանի անկախությունը, բայց առ այսօր մենք չունենք դիվանագիտական հարաբերություններ, որովհետև 1993 թվականից հետո փակվել է սահմանը ու Թուրքիան Հայաստանի աչքով խնդիրը դրել, կատարել որոշակի պայմաններ։ Առաջին լրատվական ներդրույթում ասաց նա. Այդ պայմանները ըստ Քերյանի հետևյալն են. ցեղասպանության ճանաչումը հանել օրակարգից և ազատագրել 7 շրջանները։ Հետագայում ամբողջ ընթացքում էլի չեն դադարել փոխադարձ որոշակի քննարկումներ, հատուկ կենդ քննարկումներ։ Իհարկե այդ ամբողջ պիկը 2009 թվականի դիվանագիտական հարաբերությունների հաստատման մասին հայ-թուրքական արձանագրություններն են, որում նախատեսում էր, որ Հայաստանն ու Թուրքիան հաստատում են դիվանագիտական հարաբերություններ, կարգավորում են կոմունիկացիաները եւ այլն։ Մեր զրուցակցի խոսքով պատերազմում Հայաստանի կրած պարտությունից հետո, երբ Թուրքիայի թիվ 1 պանջներից մեկը չի կարող օրակարգում լինել, որևէ խոչընդոտ չկա։ Այդ տարածքներն արդեն Ադրբեջանի վերահսկողության տակ են։ Բնականաբար մի խոչընդոտ թուրքերը համարում են վերացած ու գտնում են, որ արդեն կարելի է Հայաստանի հետ դիվանագիտական հարաբերություններ հաստատել։ Միևնույն ժամանակ մեր զրուցակիցը համարում է, որ միամիտ կլինի կարծել, թե Թուրքիան ամբողջապես ընչում է Հայաստանի հետ ունենալ նորմալ հարաբերություններ ու ամեն ինչ կանի, որ այդ հարաբերությունները զարգանան։ Կարող է նմանատիպ մտադրություն կա, բայց իմ կարծիքով անցած տարվա պատերազմով Թուրքիան սկսել է Հարավային Կովկաս ներթափանցելու բավականին կայուն գործընթաց, և մասնակցելով այդ պատերազմին Թուրքիան կարողացավ զգալիորեն կրճատել ռուսական ազդեցության գոտին և ԽՍՀՄ-ի փլուզումից հետո ոտք դնել Հարավային Կովկաս։ Իսկ այս տարածաշրջանում ծավալվելու համար Թուրքիայի թիվ 1 խոչընդոտը մնում է Հայաստանը, որովհետև Վրաստանի և Ադրբեջանի հետ ինքն արդեն ունի ինտեգրացիոն լուրջ ծրագրեր, որոնք իրականացվել են։ Թուրքիան նույնիսկ Վրաստանին համարում է ռազմավարական գործընկերը։ Գարիկ Քերյանը նշում է, եթե կարգավորում են հայ-թուրքական հարաբերությունները և վերանում են Հայաստանի վրա Թուրքիայի ռազմական հարձակման կամ այլ ինտերվենցիայի վտանգը, զուգահեռ այդքան թուլանում է նաև Հայաստանի կախվածությունը Ռուսաստանից, որովհետև այժմ Հայաստանը Թուրքիայի կողմից անվտանգության խնդիրները տեսնում, հայ-թուրքական սահմանը պահպանում է ռուս սահմանապահները։ Ինչ վերաբերում է հարցին, թե մենք որպես հասարակություն, որքանով ենք պատրաստ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման պրոցեսին, Քերյանը նկատեց, իհարկե բավականին լուրջ խնդիրներ կան, եթե չլիներ պատերազմը, գուցեև ավելի հեշտ լիներ, բայց պատերազմն այնքան ծանր հետք է թողել, որ հիմա տասնյակ հազարավոր ընտանիքներ, որոնք վիրավորվել են, սոհեր ու կորուստներ ունեն, Թուրքիան ասոցացնում են Ադրբեջանի հետ։ Մենք գիտենք, որ Թուրքիան ամբողջ ուժով օգնեց, Էրդողանը մասնակցեց այդ հայտնի հաղթանակի շքերթին։ Սա հոգեբանորեն այնպիսի ծանր հետք է թողել, որ մեր հասարակությունը հիմա պատրաստ չէ, բայց պատրաստ լինելու գործընթաց պետք է սկսել։ Եթե չսկսենք, երբևիցե դա իրականություն չի դառնա։ Բայց եթե հասարակությունը տեսավ, որ հարաբերությունների կարգավորումը փոխշահավետ է, նոր պատերազմը նոր զոհեր է տալու, ինչքան ակամարտությունը շարունակվեց, այնքան զոհեր են լինելու, գուցեև տրամադրություններում որոշակի փոփոխություն լինի, եզրափակեց նա։ Այս մասին գրում էր առաջին ԵՄ-ը։
Հրատապ լուր, մենք լաչինի միջանցքում մաքսակետ կբացենք, Ալիևի սպառնալիքը Բրյուսելից, FaceTime 247 կետրոն գրում է։ Բրյուսելում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Սթոլթենբերգի հետ հանդիպումից հետո կայացած մամուլի ասուլիսի ժամանակ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը սկանդալային հայտարարություն է արել։ Զանգեզուրի միջանցքի բացման մասին կետը նախատեսված է եռակողմ հայտարարության մեջ։ Սա պարտավորություն է Հայաստանի համար։ Զանգեզուրի և Լաչինի միջանցքի անցքներում մուտքի ռեժիմները պետք է լինեն նման։ Զանգեզուրի միջանցքի իրավական ռեժիմը պետք է լինի նույնը, ինչ Լաչինի միջանցքում է։ Նա նշել է, թե եռակողմ հայտարարություններում ասվում է, որ Բաքուն ապահովում է անվտանգություն և մուտքը դեպի Լաչինի միջանցք։ Ի պատասխան Երևանը պետք է ապահովի նույն անխոչընդոտ մուտքը դեպի Զանգեզուրի միջանցք։ Լաչինի միջանցքում մաքսակետ չկա։ Ըստ այդմ Զանգեզուրի միջանցքում մաքսակետեր չպետք է լինեն։ Եթե Հայաստանը ցանկանում է վերահսկել ապրանքներն ու մարդկանց, մենք Լաչինի միջանցքում մաքսակետ կբացենք, հավելել է նախագահ Իլհամ Ալիևը։ Լավրովը հայտարարեց, որ Թուրքիան Հայաստանի Հանրապետությունից բռնազավթված տարածքներ ունի, որոնք Հայաստանինն են։ Այս ողորմելի արարքով նա պարզապես հասկացնում է Էրդողանին, որ Տիգրան Սիմոնյան FaceTime 247 կետրում գրում է։ Տիգրան Սիմոնյանը իր էջում գրել է. Ռուսաստանի Դաշնության ԱԳ նախարար Սերգեյ Լավրովը ոչ այս, ոչ այն հայտարարեց, որ Թուրքիան ունի Հայաստանից բռնազավթված տարածքներ, որոնք ոչ թե միայն պատմականորեն են Հայաստանինը, այլ նաև իրավաբանորեն այդ տարածքների դիտխոսը պատկանում է Հայաստանին։ Եվ բոլորին թվաց, որ Սերգեյ Լավրովի մեջ վերջապես խոսեց հայի արյունը։ Ոչ, հազար անգամ ոչ։ Սերգեյ Լավրովը եղել է հայատյաց, կա ու կմնա այդպիսին։ Այս ողորմելի արարքով նա պարզապես հասկացնում է Էրդողանին, որ եթե նա շարունակի Ղրիմը դիտարկել որպես ուկրաինական տարածք, ապա ինքը կարող է վերանայել տա 1921 թվականի Կարսի պայմանագիրը։ Հայի ու Հայաստանի Հանրապետության խաղաթղթերը կան շատերի ձեռքերում։ Շատերը կարող են այդ խաղաթղթերով խաղադրույքներ անել, սակայն ոչ Հայաստանը։ Ահա մեր դիվանագիտական դավաճանական սնանկությունը։ Մինչ օրս բոլոր դիվանագետները առանց բացառության նստած են եղել փող տպելու սարքի վրա, թքած ունենալով հայի և Հայաստանի Հանրապետության վրա։ Ահա 30 տարվա թալանի հետևանքը, ու այսքանից հետո դեռ կան մարդանման արարածներ, որոնք իրենց թույլ են տալիս բառաչել կամ էլ վայրահատել։ Այս պիտի դնենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների տեղը։ Եվ լսելով ձեր ելույթները, ես փորձեցի ինձ պատկերացնել Հայաստանի Հանրապետության ոչ պաշտոնյա քաղաքացու դերում։ Եվ ինչ եմ ես տեսնում։ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները բնականաբար հիմա շատ վատ տրամադրության մեջ են։ Նրանցից շատերը, շատ շատերը չեն տեսնում ապագան։ Նրանք ցավ ունեն, մեծ ցավ ունեն, նրանք ունեն բազմաթիվ առարկայական խնդիրներ։ Էլ չեմ ասում, որ արցախցիների դեպքում այդ խնդիրները տասնապատիկ ավելի մեծ են։ Եվ ինչ են նրանք տեսնում։ Տեսնում են զրո խոսակցություն ներկայի և ապագայի մասին, և տեսնում են ցավի կապիտալիզացիա։